Տիգրանակերտի վաղխրիստոնեական եկեղեցու հարավային բակում հնագիտական արշավախումբը կացարաններ է պեղել։ Մասնագետները թվագրում են 10-ից 12 և 14-ից 16-րդ դարերին, ավելի հարուստ նյութ ակնկալելով ներքևում։ Մեր նկարահանումների պահին հայտնաբերել են ճնարակխեցեղեն արծվի պատկերով։ Սա շատ հայտնի այսպես տեխնիկա է, երբ որ անգոբի վրա փորագրություն, հետո ներքում, հետո ճնարակապատում, սա ուղի ցույց է տալիս, որ 12-13-րդ դարում Տիգրանակերտը ծաղկում բնակավայրեր և բավականին հարուստ։ Փոքր կտորների փոխարեն պեղել են ընդարձակ մակերեսով, այսպես շերտագրական պատկերը հստակ է։ Տիգրանակերտի անտիկ երկրորդ թաղամասն է, որի պատերի մի մասը կառուցվել է Տիգրան Մեծի ժամանակներում։ Ժայռափոր կառուցումը, կանոնիկ կառուցումը, որ փող ուղայած պատերով և բավական երկայնակի անշաղախ կառուցապատումը, դասականորեն կարելի է ասել իր ժամանակի մեջ սա նստում է և ինքը բավական հարուստ նյութ է տալիս։ Իսկապես քաղաքը նախ կառուցվել է Տիգրանի ժամանակ, մեր թվականությունից առաջին դար, հետագայում արդեն ուշ անտիկ ժամանակաշրջանի մինչև 3-րդ-4-րդ դարեր և վաղ միջնադար։ Բարձր հիմքերը շարունակում են բացվել դարերի մոռացությունից։ Տեսանելի է Տիգրանակերտի ամրացված թաղամասի հյուսիսային պարսպապատի ևս 12 մետրը։ Մոխրաշերտերը հնագետին հուշում են, որ այստեղ աղետ է եղել։ 10-ից 15 սանտիմետր հզորությամբ այդպես լոկալ շերտեր են, որոնք ըստ երևույթին այհրդեհի մասին են խոսում։ Արշավախումն առաջին անգամ պեղել է ցիցքար կոչվող տեղամասը, որտեղ վաղխրիստոնեական դամբարան կամ մատուռ կա։ Կարասային թաղման դամբարանադաշտում մասնագետները մագնիսական սկանավորում կանեն։ Կարծում եմ, որ ընդհանրապես Տիգրանակերտի հետազոտությունը ոչ միայն նրա հայկականությունն է ապացուցում, այլ նաև շատ բարձր քաղաքակրթական կերպարը։ Տիգրանակերտի պեղումներն իրականացվում են Արցախի պետական միջոցներով։ Նախորդ տարիների 10-ի փոխարեն այս անգամ Սպիտակ քաղաքը բացահայտելու համար հատկացվել է 18 միլիոն դրամ։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, Լուրեր, Արցախ։